սիրելի հետևորդներ, սիրելի տնային տտեսուհիներ, կրկին հանդիպեցինք։ Այսօր սիրով ուզում եմ ձեզ համար պատրաստել մինի պիցաներ։ Մինի պիցաներ առանց խմորի, որը ստացվում է շատ արագ, շատ համեղ, գոհ են մնում տամ բոլոր անդամները։ Ինչ է հարկավոր մեզ դրա համար։ Նախ եւ առաջ մեզ հարկավոր է բատոն հաց։ Մեզ հարկավոր է տոմատի մածուկ կամ կեչուպ, նրբիերշիկ եւ բիերշիկ, մի փոքր փունջ կանաչի, ես վերցրել եմ համեմ, պանիր, երկու լոլիկ, մեկ տակդեղ եւ իհարկե մայոնեզ։ Առաջին հերթին պետք է բոլոր մթերքները կտրենք։ Պետք է բատոնը մանր շերտերի բաժանել։ Բաժանում ենք այսպիսի մանր կտորների։ Բոլոր բաղադրիչները կտրելուց հետո ավելացնում ենք մոտ 2-3 ճաշիկ թալ մայոնեզ և այն ողջ մեր զանգվածը խառնում ենք իրար։ Մի փոքր էլ մայոնեզ կավելացնեմ տոմատի մածուկին, որպեսզի քսենք բատոնների վրա։ Կարող եք վերցնել այն մթերքները, որը դուք եք նախընտրում, որը դուք եք սիրում։ Վերցնում ենք բատոնը, մի փոքր սում ենք տոմատի և մայոնեզի սյուսից և դնում ենք միջուկը։ Միջուկը այս տարբերակով շատ հարմար է ստացվում, շատ արագ, շատ լավ։ Հենց այսպես ձևավորում ենք բոլոր մեր պիցաները։ Ահա թանկագիններս, մեր մինի պիցաները արդեն պատրաստ են, պետք է ուղարկենք ջեռոց, ջեռոցը նախորոք տաքացնում ենք 180-ից 200 աստիճան, կթողնենք մոտ 10-15 րոպե, եթե ցանկանում եք, որ հացը լինի խրթխրթան և համեղ, ես այդպես եմ պատրաստում, եթե չեք ցանկանում, կարող եք թողնել 8-10 րոպե, դե ինչ, պատրաստեմ և վերադառնամ։ Ահա սիրելիներս, մեր համեղ, շքեղ, արագ, գեղեցիկ պիցաները արդեն պատրաստ են, շատ լավ են ստացվել, փոքրիկները չեն համբերում, թե երբ պետք է մատուցեմ, ստացվել են շատ յուրահատուկ և հետաքրքիր, ես արդեն մի քանի օր է պատրաստում եմ այս տարբերակով, քանի որ շատ համեղ է, այնպես որ դուք նույնպես պատրաստեք, վայելեք, եթե սպասում եք հյուրերի, կարող եք այդ օրերին նույնպես պատրաստել և զարմացնել ձեր հյուրերին։ Ահա սիրելիները, ստացվում են խրթխրթան, շատ համեղ պիցաներ, այնպես որ եթե ձեզ դուր եկավ իմ տեսանյութը, չմոռանաք սեղմել լայք և բաժանորդագրվել իմ ալիքին։ Այսօր էլ այսքան էի պատրաստել սիրով ձեզ համար։ Ստեսություն, միջնոր հանդիպում։